Երբ լսում ես դաշնակահարի անթերի նվագը, երբեք չես մտածում, որ դրա մեջ իր ներդրումն ունի նաև գործի կլարողը։ 60-ամյա Խաչիկ Հաջի Հակոբյանը 45 տարի այսպես աննկատ աշխատում է դաշնամուր լարող։ Նա Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ստեղնաշարային գործիքների վերանորոգման և լարման խմբի ղեկավարն է։ Իր գոյությունը պահպանում է նաև սպասարկելով անհատ քաղաքացիների։ Դաշնամուրի միայն լարելու պրոցեսը տևում է նվազագույնը 1.5 ժամ, իսկ մեկ գործիքի լարելն արժե 10-ից 15,000 դրամ։ Ինչպես նշում է վարպետ Խաչիկը, տնային պայմաններում դաշնամուրը պետք է տարին գոնե 1 անգամ լարել։ Սովետի ժամանակ ավելի շաբաթական 1-2 տուն կանչ կար, բայց հիմա ամիսներով կանչող չկա։ Տեղավորվում ենք այդ 15,000-ի մեջ, ուզենք չուզենք, ուրիշ ձև չկա։ Երբ որ գործը շատ լինի, այդ ուրիշ բան կարելի է էժան անել։ Դաշնամուր լարողի մասնագիտությունն այսօր մեր երկրում արդեն դասվում է ծերացող մասնագիտությունների շարքին։ Վարպետն ընդունում է, որ իր մասնագիտությունը բարդ է երիտասարդների համար և ոչ հրապուրիչ։ Երբ որ լարում եմ գործիքը, ձայների աշխարհի մեջ եմ ես։ Խաչիկ Հաջի Հակոբյանը ցավով նշում է, որ չգիտի, թե ում փոխանցի արվեստի հասնող իր արհեստի գաղտնիքները։ Ցավալի վիճակ է, չգիտեմ, սրանից երևի մի 15-20 տարի հետո ինչ կլինի վիճակը։ Միակ էակը, որը ցանկանում է ուսուցանել Խաչիկ Հաջի Հակոբյանի մոտ, նրա թութակն է Կոկոն, որին վարպետը 6 ամսվա ընթացքում սովորեցրել է սուլել աշտարակի պոպոկ հայտնի երգը։ Մանե Պապյան, Հովսեփ Հովսեփյան, Լևոն Գյուլազյան, IPFM.